Բյուջետիս ռանացիլշի ադգենս գարդաբնիս մունցիպալիտետիս սոցիալուրի պրոգրամիս խարջույթի նացիլի, ռայցյան ադգիլոբրիով մա մունցիպալիտետիս միր միծ ոդեպուլի սարուսեպիշ է սխեպ դա համդենը թարիս մորգեպուլի սոցիալուրի Գարդաբնիս կուչեպշի չատ արեբուլի գամոգի թխոստրոս չույն մա գադամգեպ մա ջգուպմամ խոլոտ էրդի ադամիանի չած էրա մուախերխա ռոմելմաց ուկոյի սարգեպլա մույնցիպալիտետի սոցիալուրի պրոգրամիտա օպերացիիս դա պինասեպա Արապելի դախմար է բարմի միղի ավ, չեմ ոջախս մի մագելցատ աս սամից լիս դետամթիլ իմ խավ սախշի։ Իսրոմ սոցիալուրի բյուջետի մոսախլովի սաճիրով էպ սրուլադ արպասուխոպս օպոզիցիած թանխմտեպա, գարդամնի սակրեպուլոս լեյբորիստոլի պարտիս էվրիս նինո մետրևելիստքմիտ ումրավլոսովամծ Սացին աղդեգո սամտքիցև սատգիլոբրիվի գամգի ոբիս միր մոծ ոդեպուլի ծիպրեմի գարդավնի սոցիալուրի սամսախուրիսի ինպորմացիտ մույնցիպ ալտետմամ հատոգ ասուլ կույրա սամեդիցինո մոմսախուրեմիսադակլինիկաշի Կարդավնիս մունիցիպալիտետիս ուս էրդետ պրիորիտեց նամդույլած արմուվատ գենց մոսախլեղովիս սոցիալուրի դացվա, կարդաբանշի ռեգիստրեր է ուլի մոսախլեղովիստույս, շեմուշավ է ուլի էր իսխադասխասախի սոցիալուրի պրոգրամեմի, Դա արիկ էտոս խատոսխոսախիս պրոգրամը բիր, ումլովից պինաստեղա ռոգործը պրոգրամուլատ, իս է կոմիսի ուրի կատացկոտելովի սապուծուլս։ Կարդամիս մոյնցիպալտետես ճամթալովիսադա սոցիալուրի դացույ սամսախուրիսու պրոսիս ազավոնիանիս կանմարտեպիտ մոյնցիպալտետի ամետապսը թորմետ սխադասխա սախի սոցիալուր պրոգրամաս ախործիալևս, Մոգալաք էր ումլևից առարիան պրոգրամիտ մոսարգելուլևի շե ուզլի ատ կանիցխատի շեմ ույիտ անում գամգելուլի սախելիսի, ան ատգելց էց ումլևուլևի սախելիսի, ումլևից շուամտ գումլովաս աձլև են մոգալաք էպս, գամգելիս միր արի սամուշա ոչ գուպի շեկնելի, ռոմելից իրաշի երտխել կանի խիլավ սամգանցխադեպ էպս, դա ամջ գուպիս շեսաբամիս կատացխոտիլ էպի սապուծո Կարդավնիս մույնցիպալտետի սոցիալուրի բյուջետի ծխրաս ոտխմզը թեքսմետի աթաս լարշի ադգենստը Սամսախուրի սուպրոսի արգամորից խավուսրոմ աղրիշնուլի ծեպրիմ իմ դինարեց լիս կանմալու բաշիկ իդեղ ու պրոգայի զարդոս։